Կարոշչական պատերազմն ու քարտեզները շուտով Երևանում կցուցադրվի ապացուցված ակցիոն փաստավավերագրական ֆիլմը։ Այն հիմնված է գիտական վավերագրական փաստերի վրա եւ ըստ էության բացահայտում է հակահայկական քարոշչության այն մեխանիզմները, որոնցից երբեմն փորձում են օգտվել ադրբեջանցիները։ Ֆիլմի շնորհանդեսը սպասվում է տարեվերջին, այն կներկայացվի նաեւ տարբեր փառատոնների եւ միջազգային ցուցադրությունների։ Կարոշչական պատերազմներում ամենատարբեր արկներով մեծ դերակատարում են ստանում քարտեզները, որոնք արտացոլում են ինչպես հին աշխարհի ու միջին դարերի նաև նորագույն պատմությունը։ Հայաստան ապացուցված ակցիոն վավերագրական ֆիլմը հենց նվիրված է գիտական քաղաքական շրջանակներում հակահայկական քարոշության մեխանիզմներին վերաբերող հարցերին։ Ֆիլմը պատմում է, թե քաղաքական եւ գիտական ասպարեզում ինչպես են օգտագործվում քարտեզները, այն հասերի հավաքագրում է։ Ինչպես եւ հենց պարոն Գալչյանի գիրքը նպատակ չունենալով հատուկ ինչ-որ խոսքը այնպես կառուցել, որ հասանելի լինի։ Առանց փաստերի քարոշությունը ոչ մի բանի պետք չէ, ասում է պատմաբան Գուրգեն Հովանիսյանը։ Ռուբեն Գալչյանն այն եզակի գիտնականներից է, որ իր գրքերը ստեղծում է հիմնվելով միայն փաստագրական տվյալների վրա։ Քարտեզագիրն արդեն տպագրել է 3 գիրք, այժմ 4-րդն է պատրաստում տպագրության։ Պատմաբան արտաքին գործերի նախարարության աշխատակից Գուրգեն Հովանիսյանն ասում է, թե երբ թեմայի շրջանակում ադրբեջանցիների հետ շփումներում բավական է հայկական կողմից որևէ մեկը ցույց տա Ռուբեն Գալչյանի քարտեզները, նրանք անմիջապես լռում են։ Ամենալավ գնահատականը, որ ստացել եմ ադրբեջանցիներից, դա այն է, որ կարթալուցտասին այդ ժ պրոպագանդա, այո, դա քարոշչություն է, դա պատերազմ է, դա պրոպագանդիստական պատերազմ է, որ մենք պարոն Գալչյանի միջոցով ուզում ենք հաղթել։ Պատմաբանն ասում է, որ պարտադիր է ամեն քայլափոխին հիշեցնել փաստերը, բաժանել գրականությունն ու քարոշչական նյութերը։ Աշխատանքները այդ ուղղությամբ տարվում են, սակայն պատմաբանը ցավով նշում է, որ մեր գրքերը հիմնականում գրվում են հայերեն, լավագույն դեպքում ռուսերեն։ Անհրաժեշտություն է, որ դրանք լույս տեսնեն նաև անգլերեն և այլ օտար լեզուներով։ Քարտեզագիր Ռուբեն Գալչյանն ի դեպ գրքերը գրում է անգլերենով։ Քարտեզագիրը նշում է, որ ուսումնասիրել է հնագույն բազմաթիվ քարտեզներ և իր ուր աշխարհի հիշեցնում կարևորագույն փաստագրական եզրակացությունը։ Կովկասից հարած մինչև միջագետ տարածաշրջանում մեր հարևան երկրներով, այսօրվա Հայաստանի հարևան երկրներից միայն երկու գիրը, որ ունի 2000 տարվանից ավել պատմություն։ Այդ մասին կարող եմ վստահորեն ասել, քարտեզներում միայն կան եղել են Հայաստանը և Պարսկաստանը 2500 տարի տարուց ավել։ Կես ժամ տեղովության ֆիլմի շնորհանդեսը դեռևս չի կայացել։ Հեղինակները նշում են, որ այն կլինի մինչև տարեվերջ, նաև հավելում, որ կներկայացնեն տարբեր փառատոնների ու միջազգային ցուցադրությունների, դարձնելով քարոշչական պատերազմի գործիքներից մեկը։ Հայկ Հովանիսյան, Կարեն Գրիգորյան, առաջին